Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապանն է եւ այսօր մենք զրուցելու ենք քաղաքական վերլուծաբան Հայկ Փաթյանի հետ, որին դուք ծանոթ եք մեր եթերից իր վարած պատմության քարոզներում, ժամանակների խաչմերուկներում, հաղորդման շրջանակներում նախ ներկայացնեմ, որ Հայկը այս 44-օրյա պատերազմի մասնակից է կամավորական գրեթե ողջ ընթացքում պատերազմի դուք եղել եք պատերազմի մեջ 44 օրից 25 օրը մենք հիմա մի փոքր խոսենք ուրեմն պատերազմի մասին կփորձենք մեր քաղաքական այսպես հետևությունները վերլուծությունները անել Հայկ Փաթյանի աչքերով որպես ականատեսի եւ կփորձենք հասկանալ ինչ հետևություններ կարող ենք ունենալ այս իրավիճակից։ Հայկ, ուրեմն սկսենք հետեւյալից, երբ եւ ինչպես դուք հայտնվեցիք ռազմաճակատում։ Շնորհակալ եմ պարոն Արությունյան հրավերի համար։ Ուրեմն երբ սկսեց պատերազմը, ես ուսուցիչ եմ, դպրոցում էի աշխատում։ Իմացանք, որ սկսել է պատերազմը եւ երևի երկրորդ, ասենք 27-28-ին արդեն մեր տարածքային զինկոմիսարիատներից փորձեցինք հասկանալ, երբ են գնում եւ արդյոք մեր անհրաժեշտությունը կա։ Ստացաք ինչ որ Ոչ, պատասխանը հետեւյալն էր, ոչ մի ծանոթություն, պատասխանը ես իմ ընկերներից շատերը, պատասխանը հետեւյալն էր, սպասեք, մենք կասենք, երբ որ կարիքը լինի, մենք ձեզ անպայման կտեղեկացնենք։ Եկեք դուք ինքներդ որպես կամավորական դիմում եք իրենց, ես ճիշտ եմ հասկանում։ Այո, դիմում էինք եւ ոչ միայն ես, տարբեր լիքը ընկերներ կային, որ նույն ձևով դիմել են, անգամ հերթագրվել են, որտեղ ես դիմել եմ, չեմ հերթագրվել, բայց դիմել եմ եւ ասել են գնացեք, երբ որ կարիքը լինի, մենք ձեզ ըստ օրենքի կծանուցենք եւ կանչենք։ Եվ ասեմ, որ կային օրինակի լսած, այսպես ասեմ, որ մարդիկ այն ում ծանուցում էին։ Բայց տրամաբանությունը օրինակ ես որ փորձում էի հասկանալ, եւ միջև օրս էլ փորձում հասկանալ, այդպես էլ չհասկացա։ Տրամաբանությունը ո՞րն էր կանչելու։ Մի պահ ասում էին, որ մասնագետներ են հրավիրում, ասենք, չգիտեմ, հրետանավորներ, կապավորներ, ես ինքս կապավոր եմ եղել։ Այդ սկզբունքով չէր լինի։ Ծառայել եք բանակում։ Այո, իմ ծառայության տարիներին, երբ ժամկետ պարտադիր զինծառայող եմ եղել եմ կապավոր։ Բայց ինձ նույնպես չէին ծանոթում, որ պետք է, չգիտեմ, գնանք եւ մասնակցենք ռազմական գործողություններին։ Եվ երբ որ պարագայում, երբ որ դուք որպես կամավորական հայտ էիք ներկայացել։ Իմ ընկերներից մեկը եղել է սնայպեր, չգիտեմ, հիմա սպայնար, դիպուկար է եղել են, մյուսը եղել է հրետանավոր, մյուսը հակատանկիստ։ Եվ նրա մեզանից գրեթե ոչ մեկ չստացավ ծանոթություն, որ եկեք եւ մասնակցեք կանչեն ռազմական գործողություններին մասնակցելու։ Եվ մենք սկսեցինք փնտրել այլ ճանապարհներ։ Որովհետեւ այն օրերին, երբ ռազմական գործողություններ էր ընթանում, ես անկեղծ պետք է ասեմ, ես դասարան մտնելու խնդիր ունեի։ Ես դասարան չէի կարող մտնել, որովհետեւ այն ինչ ես այդ երեխեքին ամեն օր ասում էի, ժամանակ եկել, որ ես պիտի անձնական օրինակով դա ապացուցեի։ Հակառակ դեպքում ես չէի կարող նայ եւ չէի կարող նայ այդ երեխեքի աչքերին։ Հետևաբար տարբեր ձևեր եմ փորձել։ Ինչ կամավորական խմբեր կան, շատ բարդ էր։ Եվ ընկերների միջոցով, իմ դասախոսներից Արա Գասպարյանի միջոցով, որը ազգային օրակարգ կուսակցությունից էր, եւ ես իմացա, որ ազգային օրակարգ կուսակցությունը հնարավոր կարողացել է այնպես անել, որ դաշնակցության զորքերի կազմում ու կամավորների կազմում մեկն է։ Եվ ես խնդրեցի ինձ վերցնել այդ զորքերի կազմում։ Եվ հոկտեմբերի միջ ռազմաճակատ տանելը մեզ բյուրականում տարան երևի մի շաբաթից 10 օրյա պատրաստումների։ Առավոտ վազել, չգիտեմ։ Կային նորմալ արվում էին այդ պատրաստությունները։ Նու բյուրականում մենք դա արել ենք, զենքին ծանոթանալ, մեզ պատերազմից եկած մարդիկ նկարագրում էին, որ սա ինչ է, ինչ եղել է միջև հիմա, ասենք ԱԹՍ-ների, փորձում են մոտավորապես մեզ տեղեկացնել, նախապատրաստել, այո։ Մի երեկո հիշում եմ գիշերով մեզ հանեցին ինչ-որ առաջադրանք կատարելու եւ անգամ մեր մոտակայքում ինչ-որ դարանակալած բան, այսպես կարելի ասել կազմակերպեցին, երբ մեր կողքերում անգամ այդպես բաներ պայթեցին, երևի ուսումնական, որովհետեւ ձայներին էլ սովորենք։ Եվ դրանից հետո անմիջապես մեզ կանչեցին եւ մենք մեկնեցինք Արցախ։
Ձեր խմբում այդտեղ որ սովորում են, այդտեղ միայն կամավորականներ էին, թե նաև ծանոթում ստացած մարդիկ։ Ոչ, միայն կամավորականներն էին, պարզ է թե դաշնակցության կազմակերպածներ հիմնականում դաշնակցության ներկայացուցիչներ են, բայց կային այնպիսիներ, ովքեր էլի մեր նման, փորձել են գնալ, չի ստացվել եւ իմացել են, որ այստեղ հնարավորություն կա, եկել եւ անդամագրվել են։ Ինձ մի նյուանսել է հետաքրքրում, այդ ուսուցումը, որ ըստ ձեզ լավ էր կազմակերպված, Չասեմ շատ լավ էր, բայց նորմալ էր։ Այլ տեղերից ուղղակի տեղեկություններ կան, այլ տեղերից, որ ընդհանրապես այդպիսի ուսուցումներ չեն եղել, բայց ես ուզում եմ հասկանալ, դա դաշնակցականների կամավորականների, այսպես կուսակցության բաններ, թե պետություններ ինքը կազմակերպում է ձեր ուսուցումը։ Չէ, կազմակերպումը այդ աշխատանքների առույցի բաժինը կազմակերպում էին դաշնակցականները, բայց դա միանշանակ համագործակցված էր պետության ու բանակի հետ, որտեղ այլ կերպ հնարավոր չէր, էլի այնտեղ։ Շարունակենք։ Եվ ձեզ ուր տարան։ Եվ մեզ տարան, մեկ երբ արդեն հոկտեմբերի 10-ներ թե 11-եր մենք հասանք արդեն Արցախ, ու Ստեփանակերտից մեզ տարան դեպի հյուսիս։ Այսինքն մենք ցավոք սրտի արդեն այդ օրերին ընկել էր Թալիշը, Մադաղիսը եւ ռազմաճակատը մի փոքր եկել էր դեպի Արցախ, այսինքն դեպի ներս։ Եվ մեզ տեղակայեցին Մեջշեն կոչված գյուղում, եւ մեր դասակին, մեր ջոկատին տրված էր առաջադրանք պահել ստրատեգիական բարձունք դիվերսիոն խմբերի հարձակումներից, որտեղ մեր թիկունք տեղակայված էր ԱԿԱՈՒՍ-ա համակարգ, մեր թիկունքում տեղակայված էր ինչ-որ ռեփ համակարգ, որը թշնամու թիրախ կարող էր հանդիսանալ, եւ մենք ունենք առաջադրանք դա պահելու։ Դրանից հետո այդտեղ մի 2 շաբաթ այդտեղ մնալուց հետո մենք իջել ենք ու մի քանի ընկերներով, հիմնականում ոչ դաշնակցական, մի քանի ընկերներով, արդեն ազգային օրակարգի տղաներն էին ինձ հետ, եւ դրանից հետո մենք ես եւ իմ մի քանի ընկերներ նորից դաշնակցական ընկերների հետ մեկնել ենք արդեն Սյունիքի դարպասները պաշտպանելու, որտեվ ցավոք սրտի մենք իհարկե այնտեղ տեղյակ չէինք, բայց ըստ էության արդեն Սյունիքի դարպասներն էին վտանգված։ Եվ եթե կհիշեք, Սյունիքի դարպասներ ասելով ինչ եք հասկանում։ Դա ուզում ասել, եթե հիշում եք, այս Չարաբաստիկ հաստատղթի ստորագրումից հետո խնդիր կար այն Կուբատլուի եւ Զանգիլան կոչվածների այդ տարածքներից։ Հայկ ներողություն եմ խնդրում, այսինքն ձեր տեղափոխումը արդեն փաստաթղթը ստորագրելուց հետո է։ Չէ, միշտ փաստաթուղթն է ստորագրելը, բայց հակառակորդ արդեն հասել էր Կուբատլուն վերցրել էր, Զանգիլանը վերցրել էր փաստորեն եւ Զանգիլանից դեպի Ղափան այդքան շատ տարածություն չի եւ վտանգն արդեն սպառնում էր։ Կովսականից, այո։ Երբ մենք մեկնեցինք, այդտեղ եկանք դեպի հարավ եւ գնացինք մեր մարտական դիրքերը, ես Զանգելան քաղաքը տեսնում էի, բաց աչքերով տեսնում էի եւ անգամ տեսնում էինք այնտեղ պտտվող պիկապներով թուրքերին, կամ չգիտեմ, ասում էին արաբներ են։ Դա այսօրվա սահմանից, որը գծվեց, այս բայդրության մոտավորապես 15 գուցե 15-ից 20 կիլոմետր դեպի Զանգիլան, Կովսական էր։ Եվ մենք այդտեղ դիրքավորվեցինք մեր ջոկատով ու պատրաստվեցինք դիմակայել Թուրքին։ Ով էր դնում ձեզ այդ ռազմական խնդիրը։ Այս շատ այստեղ արդեն ստիպված պետք է խոսենք այնպիսի բաների մասին, որոնք առնվազն խիստ տարակուսելի են։ Օրինակ, երբ մենք հայտնվեցինք, ասենք մեզ բերեցին եւ տեղակայեցին, ասին սա ձեր դիրքերն է, ու մեր հրամանատարին էին ասել բանակից արդեն, որ սա ձեր դիրքերն է, մենք տեղակայվեցինք, սկսեցինք խրամատները փորել, որտեղ ոչինչ չկար, հասկանում եք։ Երևի անցավ մի շաբաթ, եկան Սյունիքից, այնտեղի արդեն բանակի ներկայ գեներալ գնդապետներ, եւ այդպես տագնապած, թե դուք այստեղ ինչ եք անում, բա դուք գիտեք, որ դուք 3 կողմով թուրքերով շրջապատված եք, ով է ձեզ այստեղ բերել, ըստ էության մարդիկ տվել էին քարտեզ, որով մենք գնացել էինք եւ գնացել էինք ուղիղ ընկել էինք շրջափակման մեջ։ Եվ այդ օրերի ընթացքում դիվերսիոն խմբերի հարձակումներ են եղել, որը հարձակում ա եղել առնվազն մեկ, որ մենք հետ ենք մղել։ Եվ բացի դա, տարակուսելին էր, որ մենք ըստ էության չգիտենք ով էր մեր աջ կողմում, ով էր մեր ձախ կողմում։
որևէ տեղեկություն դրա մասին չէին տալիս։ Բայց դուք չպատասխանեցիք այնուամենայնիվ ձեր մարտական խնդիրը ձեր առջև Բանակը, պաշտպանական բանակը կամ բանակի հրամանատարներից ինչ որ մեկը, որ ազգանունը կարող եք տալ, բայց հիմա պետք չի։ Եթե ուզում եք կարող եմ տալ, թե ով էր Սյունիքի պաշտպանության ղեկավարում այդ ժամանակ Սյունիքի գեներալ Քոչարյան, եթե չեմ սխալվում իր ազգանունը, որի ենթակայության տակ էր գտնվում մեր կամավորական ջոկատը, եւ մեր հրամանատարները անմիջական հրամանները ստանում էին իրանցից։ Բայց քիչ առաջ դուք ասացիք, որ եկան Կապանից եւ ասացին այդ ինչու եք դուք այստեղ եւ այլ, այսինքն անգամ այդ հրամանատարական մասում դուք պատկերացնում եք գնդապետներ կային, որ քարտեզ ասում են մենք հիմա որտեղ ենք։ Քարտեզը վերցում են, չի ասում են մենք հիմա որտեղ ենք, կարակ ասեք թուրքը որտեղ է։ Մենք իրան ենք հարցնում թուրքը որտեղ է, որտեղ ես գիտեմ իմ դեմն է, շարք ասենք չգիտեմ, դիրքի հրամանատար եմ։ Ես չգիտեմ ինձանից 20 կիլոմետր կամ 10 կիլոմետր հետո ով է տեղակայված։ Եվ իմ հրամանատարն է, որը ունի 1 կիլոմետր կամ 3 կիլոմետր ճակատայինից, որը պիտի պաշտպանի։ Բայց այն թե որտեղ ենք, ինչ կա մեր աջ կողմում, ինչ կա մեր ձախ կողմում, թուրքը այնտեղ ինչքան զինտեխնիկա է կենտրոնացրել։ Ինձ գնդապետը կանգնած ասում է, ես հարց եմ տալիս գնդապետին, ասում լսեք, կանգնած ենք այստեղ։ Շուշիում ընթանում են մարտեր, Հադրութում ընթանում են մարտեր։ Արդյոք ճիշտ չի ինձ պատասխանեք, էլի մենք այստեղից սկսենք ակտիվանալ, որ մեր ընկերներին այդտեղ օգնենք, ճակատ բացենք հակառակորդի դեմ։ Եվ իսկ պատասխանը տալիս, ասում եթե դու զինվոր ուզում ես կռվես, գիտես քո դեմ ինչքան զոր կա կան, ասում չէ, չգիտեմ, կասեք, ասում ես էլ չգիտեմ։ Ասում այսինքն, որ դուք չգիտեք, ես իմանամ։ Հիմա մեր առաջադրանքը ո՞րն է։ Եվ գնդապետի պատասխանը մենք ստացել ենք իրանց վերևի հրամանատարությունից հրաման դիմել ակտիվ պաշտպանության։ Թե դա ո՞րն էր, անկեղծ ասած ես այդպես էլ չհասկացա։ Ակտիվ պաշտպանություն ավտոմատներով։ Այսքանը կարող եմ ասել այն տեսածների իմ տեսածից։ Իսկ ինչ վերաբերվում է արդեն առաջին, հա, հյուսիսում գտնվելու ժամանակ, նույնպես կարող եմ ասել, որ այդ դիրքերը, որ հրամանատարները, որ մենք տեղակայված էինք, ասեմ Արցախի մութը շատ հետաքրքիր մութ է, ոչինչ չի երևում դեմդ։ Ամառը այդ անտառում եւ մառախող է նստում։ Եվ մենք ոչ մի սարքավորում չունեինք։ Ուղղակի փորձում էինք ականջով լսելով հասկանալ ով է մոտենում, կենթանի է թե մարդ է, բացարձակ ոչինչ չունեինք, բացի ավտոմատից։ Ուզում եմ հասկանալ, դուք կամավորական ջոկատ էիք դրա համար չունեիք, թե ուրեմն այսպես Արցախի պաշտպանության բանակի ստորաբաժանումները եւս զրկված էին այդպիսի միջոցներից։ Տեսեք, պարոն Արությունյան, այդ հարցին պատասխանելու համար ես պետք է գոնե տեսած լինեմ, ունեն թե չունեն։ Հետևաբար չեմ կարող իմանալ օրինակ պաշտպանական բանակի զորքերը ունեին թե չունեին։ Բայց ես միևնույն այդ տրամաբանությունը չեմ հասկանում, եթե ես կամավորական եմ եւ ինձ ասում են, որ դու պահում ես ստրատեգիական կարևոր բարձունք, այսինքն ինչ։ Լավ, իմ կյանքը հեչ, ինձ այնտեղ կսպանեն կամ մեր ընկերներին, բայց չէ որ դրանից հետո ճշնամին անցնելու է թիկունք։ Թիկունքից հետո արդեն հայտնվելու է պաշտպանական բանակի զինվորների մեջ։ Տեսեք, ես այս հարցերը իզուր չեմ տալիս, որովհետեւ առաջին Արցախյան պատերազմը, որպես պատմաբան երևի դուք գիտեք, որովհետեւ այն ժամանակ հաստատ փոքր էիք, կամ էլ չծնված։ Ուղղակի որպես մասնագետ սովորել։ Այն ժամանակ եւս մենք ունեինք ուրեմն ներքաղաքական այսպես բախումներ, հիմնականում դաշնակների եւ ՀՀՇ-ականների այսպես բանի, որը չէր դառնում ուղղակի իրար կրակել, բայց այդ իրար նկատմամբ անվստահությունը բանը այնքան մեծ էր միջև այդ բանակի կազմավորումը, որ հնարավոր է մեկը ունենար, մյուսին չտար կամ ինչ որ այդպիսի խնդիրներ լինեին, այդ բանակը չկազմավորված պարագայում այդպիսի ջոկատային բաներ կային կամ դաշնակցական ջոկատները ավելի լավ էին զինված, որովհետև դաշնակցությունը կարողանում էր արտասահմանից ինչ որ ճանապարհներով զենք ուղարկել, գնել, ուղարկել իրենց ջոկատներին եւ մյուս ջոկատները ավելի վատ էին զինված։ Հիմա իմ հարցը ձևակերպեմ այսպես. արդյոք դուք այդպիսի ինչ որ հատվածայնություն, ոչ հավասար չափ վերաբերմունք նկատել եք նաեւ այս Արցախյան պատերազմի ժամանակ։ Ես փորձեմ ձեր հարցին մի փոքր ավելի բան պատասխանել, ավելի ընդհանրացակ պատասխանել։ Ես որպես պատմում կարող եմ փաստել, որ այդպես էր, ասենք առաջին Արցախյան պատերազմի տարիներին, երբ չկար կազմակերպված բանակ,
երբ չկար արդեն 30 տարվա, չգիտեմ, պատմություն ունեցող պետություն, երբ չկար կենտրոնաձիգ իշխանություններ կամ պայքարը այդպես թեժեր են, նոր էր ձևավորում պետությունը, բայց 30 տարի հետո, երբ կար բանակ, երբ կար հաղթանակած բանակ, ես չգիտեմ, կային ինստիտուտներ, կառույցներ, որոնք դրա համար պատասխանատու էին, ինձ համար դա արդեն անտրամաբանական է։ Եվ այդ համեմատությունը այն թվականների հետ, որ ինչ-որ հայ իրանական թշնամական վերաբերմունք են դրսևորում տարբեր ուժեր ու բնականաբար չեն զինում մյուս խմբին։ Սա պետության, կայացած պետության պարագայում նոնսենս է իմ համար, որտեղ իշխանությունների առաջ ես հասկանում եմ, հարցը կարող է նոնսենս տվալ, բայց ես մյուս կողմից չեմ կարող հասկանալ ձեր ասած դրվագը, ասենք նույն Կովսականի եւ Կապանի արանքում ձեր դիրքերի պարագայում, երբ որ մի ռազմական ղեկավարության մի մասը ասում է մի հանձնարարություն է տալիս, մյուս մասը այլ հանձնարարություն տալիս, դա նշանակում է, որ կամ ձեր ջոկատը, որպես այդպեսին, ինքը այսպես իրան անկախ է պահել ավելի, ուրեմն բանակի ղեկավարությունից, ընդ որում սուբյեկտիվ կամ օբյեկտիվ պատճառներով ես չեմ կարող ասել, կամ էլ այնպիսի անկազմակերպվածություն է եղել, որտեղ ռազմական գործողությունների մասին նորմալ չի կարելի վարել։ Դուք պիտի ինձ ուղղորդեք, թե որ մեկն է։ Պարոն Հարությունյան, տեսեք, եթե պաշտպանական, այդ դեպքում արդեն Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը զինել է մեզ, զինել է, չէ՞, մենք ու զենքը չենք գնել կամ չեմ գողացել։ Այդ զենքը պաշտպանության նախարարությունն է տվել։ Առաջադրանքը ինքը մեր ջոկատին ինքն է տվել, քարտեզը մեր տեղակայման, իրենք են տվել։ Ըստ էության այստեղ արդեն խոսել որ անկախ են եղել։ Եվ Մադաղիսի շրջակայքում միանշանակ իր պաշտպանական բանակն այնտեղ, պաշտպանության նախարարությունը այստեղ։ Անկախ գործելու, չենթարկվելու որևէ հնարավորություն անգամ չկար։ Հակառակ պարագայում զենքերը մեր ձեռքից կվերցնեին կամ որպես, չգիտեմ, դասալիքներ կամ ռազմական հանցագործներ կդատեին։ Այդ որը ոչ նրան տեղի չի ունեցել։ Ես ինչու համար եմ այս հարցերը հստակ ուզում տալ, որպեսզի ձեզնից հստակ պատասխան ստանամ, որովհետև այսպիսի օթում բաներ կան, որ ասենք օրինակի համար բոլոր են քաղաքական ուժերին, կամավորական ջոկատներին, ովքեր այս իշխանությունների նկատմամբ ընդդիմադիր կեցվածք ունեին, այնքան էլ չէին վստահում եւ այդ զենքը նրանց ձեռքում քաղաքական մտավախության տեղիք էր տալիս։ Կար արդյոք այդպիսի բան, թե ոչ։ Ես դա եմ ուզում ճշտել։ Անկեղծ ասած այդ հարցին այդպես 100%-ով պատասխանել չեմ կարող, բայց ելնելով իմ ընկերներից լսածներից, երբ որ նույն բանը եղել է օրինակ ասենք, չգիտեմ, Ջեբրայիլում, Ջրականում, ոչ ինչ-որ ընդդիմադիր ուժի ներկայացուցիչների հետ, ուղղակի կամավորական ջոկատ հավաքագրվել է, ասենք իմ ընկերոջ հայրը օրինակ, որը զոհվել է 1000 փառք իրան։ Գտնվել են այնտեղ եւ նույն բանը, երբ որ ասենք մարդը ասել է ոչ գիտենք աչումով է, ոչ գիտենք ձախումով է, շուտ բլրի վրա նստած ենք։ Եվ հետեւաբար ես այս ամեն ինչը հավաքելով արդեն գալով ընդհանրական վերլուծության հասկանում եմ մի բան, այն ձեր ասած երկրորդ տարբերակն էր։ Բացարձակ անկազմակերպվածություն, իսկ եթե անկեղծ ասած, ես ավելի հակված եմ կազմակերպված պարտություն, որտեղ ամեն ինչ արվում էր, որպեսզի ռազմաճակատ մեկնած տղաները հնարավորություն չունենային կռվելու, եւ անգամ ավելի վատ, նրանք ովքեր որ կամավոր էին ու ամեն կերպ դեմ էին պարտության, եւ դեմ է լինելու էին հիմա։ Այ կար խնդիր իրանց ուղակի շարքից հանելու։ Հակառակ դեպքում օրինակ ես չեմ էլ հասկանում այսպես ընտրողական զորակոչը։ Ինչ է նշանակում, պատերազմ է ընթանում, որտեղ դրված է Հայաստանի լինել կամ չլինելու հարցը, Արցախի Հայաստանի լինել չլինելու հարցը։ Եվ մեր իշխանությունները հայտարարում են կամավորներին հավաքագրում։ Չկա պարտադիր զինվորական կանչ, չկա։ Այնինչ այդ տիպի պատերազմի պարագայում բոլոր, չգիտեմ, 18-ից 45 տարեկանները պետք է պարտադիր զորակոչվեին բանակ եւ կռվեին։ Այկ ջան, մենք հիմա ձեզ հետ միասին փորձում ենք վերլուծել, հասկանալ պատճառները։ Մենք չգիտենք այդ պատճառները եւ ձեր ասած տարբերակը դա վարկածներից մեկն է, որ ասենք եղել է ծրագրված պարտություն։ Բայց կարող են լինել, այո, կարող են լինել նաեւ այլ պատճառներ, օրինակի համար բավականաչափ զենքերի կամ զինամթերքի, այսպես ռեալ պակասությունը ուրեմն դրանից առաջ նկարված թվերից։
այսինքն օրինակի համար մեր քաղաքական ղեկավարությանը զեկուցում են, որ մենք կարող ենք, ասենք, զինել այսքան մարդ, զորահավաքի պարագայում իրականում պարզվի, որ պահեստում այդպիսի բան չկա, մարդիկ կերել են այդ ամբողջը եւ այնտեղ կա շատ ավելի քիչ քանակության ուրեմն զենքեր եւ հագուստ զինվորներին զինելու եւ ուղարկելու համար եւ գուցե այդ էր պատճառը, որ Նիկոլ Փաշինյանը, ասենք, օրինակ կոչ արեց, ես հիշում եմ ուղղակի իր կոչը, որ ասում էր կամավորականները եկեք եւ եթե ունեք ձեր մոտ, ասենք, այդ սաղավարտները կամ ասենք հագուստ, բերեք ձեզ հետ, որովհետեւ այս զորակոչի ինքը դիմում էր այն տղաներին, ովքեր նոր են զորացրվել եւ իր բացատրությամբ այդ ուրեմն մարդկանց համար պետականորեն նախատեսված ուրեմն այդ հանդերձանքը եւ զենքը չկար։ Տեսեք, պարոն Հարությունյան, ուրեմն հայոց բանակում ծառայած յուրաքանչյուր տղա գիտի, որ բանակից զորացրվող ոչ մեկ իր հետ չի տանում ոչ զրաբաճկոն, ոչ, չգիտեմ, կասկա, եւ ոչինչ։ Առավելագույնը, որ կարող են թույլ տալ, առավելագույնը, դա զինվորական համազգեստով զորացրվելն է եւ վերջ։ Եվ եթե դա մեր դա թույլ տալ կամ չթույլ տալու հարց է, դա թույլ տալ եւ դա արգելված է, չի կարող բանակից եւ բանակի մեր որևէ մի գույք զինվորը տանի։ Դա այնտեղ պետության բանակի օգտագործման համար է։ Ինձանից հետո գալու է բանակ մյուսը եւ այդ նույն իմ զրաբաճկոնեվալ հակնելու է ինքը, ես չեմ կարող։ Եվ դա ցանկացած զինվորով ծառայել է մեր հայտնած, դա գիտի։ Եթե մեր գերագույն գլխավոր հրամանատարը դա չգիտի, ես չգիտեմ ուրեմն էլ ինչ ասեմ։ Ուրեմն այդ կատաստրոֆիկ վիճակում ենք մենք։ Բայց գանք երկրորդից, պարոն հարցի առաջին մասից։ Եթե իրականում մեր զենքը չի հերիքել, եւ մենք վերջում իմացանք, որ 4-րդ օրը պատերազմի գենշտաբի պետը ասաց, որ ես զեկուցել եմ, որ պարոն վարչապետ, մենք չունենք, պատրաստ չենք, պարտվելու ենք։ Այդ դեպքում ես չեմ հասկանում, եթե այսինքն ինքը արդեն գիտեր, որ մեր զինատեսակները չեն հերիքացնում, եւ մենք պարտվելու ենք ըստ էության այդ վարկածի համաձայն եւ որևէ քայլ արդյոք կատարվել է այդ բանին կանգնեցնելու։ Եթե մենք խոսենք, որ արդեն մամուլում հրապարակվել են եւ չեն էլ հերքվել, հաստատվել են, որ անընդհատ եղել են առաջարկներ տարբեր ձևերով կանգնեցնելու պատերազմը։ Դե այդ անընդհատ առաջարկների մասին խոսեց Վլադիմիր Պուտինը իր ելույթում։ Եվ ըստ էության մեր վարչապետը չի հերքել դա, ասում են այո, տենց ա եղել, բայց իբր թե այդ վարկածի համաձայն Շուշին պետք է հանձնենք։ Իհարկե հակառակ կողմից նորից ասում են, որ Շուշին հանձնելու մասին երբևիցե խոսք չի եղել։ Լավ, հաջորդը ես օրինակ ասացի, որ պաշտպանում ենք ստրատեգիական դիրքը, որի թիկունքում ամրացված էր ԱԿ-ՈՒՍ համակարգը։ Որն հիմա ասում մարդ արդեն ականատեսի աշկով։ Այդ համակարգը մեր գլխավերևում ամեն օր մի 2 սու էին պտտվում։ Գալիս էին ամբողջ արսենալը թափում էին, ու մեր բախտը բերեց, որ թիրախները մենք չէինք։ Այնտեղ առանձին երևի ինչ-որ բաներ կային, հրետանի բան կրակում էին, իր այդ էր թիրախը իրանց, գալիս էին ամբողջ արսենալը 3 ժամվա մեջ թափում էին ու գնում էին։ Այդ ԱԿ-ՈՒՍ համակարգը մի ինքնադիր չկարած խոցի։ Բայց կրակում էր։ Մի հատ կրակեց, ես մեկն եմ տեսել իմ հերթապետության ժամանակ, որը գնաց ինքնա վերացավ։ Ու վերջ։ Հիմա հարց, այդ ԱԿ-ՈՒՍ-ները, երբ որ մենք գնում էինք, լավ չեմ հասկանում, լավ, այդ ասենք ռազմական փորձագետներ են, նույն վարչապետը, այդ ինչ են գնել։ Այդ ինչ զենքեր են։ Իսկ դուք համարում եք, որ այդ համակարգը արդյունավետ չի։ Բացարձակ, այդ համակարգը ԱԿ-ՈՒՍ-ն ապացուցեց, որ ինքը չի կարողացել պայքարել օդային հարձակումների դեմ։ Եվ ավելին, ըստ արդեն ստացված տեղեկությունների, մեր հակաօդային պաշտպանության 70%-ից ավելին պատերազմի առաջին իսկ օրերին ամբողջությամբ ոչնչացած են եղել։ Ես հենց դա եմ ուզում հարցնել, Հայկ, բնական է պատերազմից հետո, երբ դուք զորացրվել եք, եկել եք քաղաքացիական կյանքի, ակնհայտ է, որ դուք ուրեմն ուսումնասիրել եք նաև լրահոսը, այն քաղաքական հայտարարությունները, մեր իշխանությունների վարմունքը, ես կուզենայի ձեր տպավորությունը հայտնեք, որքանով էր այն ինչ որ հայտարարվել է այդ ժամանակ մեր հանրությանը կամ այն գործողությունները, որոնք որ արվել են, adekvat այն իրավիճակի հետ, որտեղ դուք եղել եք։ Շատ լավ հարց եք տալի, եւ ասեմ, որ adekvatության վերաբերյալ ես գրեթե վստահ եմ, որ կամ ընդհանրապես adekvat չէին
ինչին քիչ եմ հակված։ Կամ լավ էլ adekvat էին, բայց տանում էին կազմակերպված պարտության։ Ես ինչու եմ դա ասում։ Հիմա ասեմ օրինակ, երբ մեզ շատ հայտնի Արծրուն Հովհաննիսյանը անընդհատ խոսում էր, որ լավ է, այսօր ավելի լավ է, քան երեք, մենք տակտիկական նահանջներ ենք անում, ոչինչ չկա, նորմալ է ամեն ինչ, այդ նույն ժամանակ մեր տղաներն այնտեղ սպանվում էին եւ տարածքները զիջում էինք։ Նույն Ջեբրայիլը, ջրականը, Կովսականը, այդ ամենը կատարվում էր։ Երբ Արծրուն Հովհաննիսյանը հերոսացույցի այդ հակառակ էկրանը սրա մասին խոսում էր, որ նորմալ է ամեն ինչ, մի հավատացեք, մարդիկ իրենց տունը նստած, ովքեր որ պիտի կամավորագրվեին, ասում են ամեն ինչ նորմալ է, մեր բանակը կատարում է իր մարտական, գնամ ինչ անեմ։ Ըստ էության, ես չեմ հասկանում Արծրուն Հովհաննիսյանը, որ գալիս էր մարտական դիրքերից, դա չգիտեր։ Իհարկե գիտեր, ես դրան եմ հակված։ Դա մեկ։ Դուք Արծրուն Հովհաննիսյանի մենք քննարկենք իր այդ հայտարարությունները, որովհետև տեսակետ կա, որ ինքը ոչ թե սուտ էր խոսում, ինքը ինչ որ ասում էր, ճիշտ էր ասում, բայց ասում էր մասամբ եւ մենք բոլորս չէինք ստանում ընդհանուր ինֆորմացիա ամբողջ կատարվողի մասին, այլ ինքներս մենք ենթադրում էինք եւ պատկերացնում ենք մեր շատ ավելի բարվոք վիճակ։ Պարոն Արությունյան, իրանք գիտեն ինչ վիճակ է մարտադաշտում։ Իրանք գիտեն, որ զորքի կարիք կա եւ իրանք գիտեն, որ հետ են գալիս։ Եվ այդ առումով պարզ է, չէ՞, որ հերոսացույցի էկրանից լսող մարդը հասկանում որ ամեն ինչ նորմալ է։ Եվ երբ ես օրինակ առաջ անգամ իջնելուց հետո, որ 2-3 օր հետո նոր պիտի գնայինք այդ իմ ասած երկրորդ դիրքերը։ Մարդկանց ասում են ժողովուրդ ջան, իրականում այդքան էլ տես լավ չի։ Այնպես չէ որ մենք Գյուլիստանը վերցրել ենք։ Մենք մադաղեսը տվել ենք, ինձ ասում էին, դու ես ինչ ես ասում, հեն Արծունին լսի, դու դավաճան ես, ինչ ասես ասում էին։ Եվ այդպես ասում էին իմ նման յուրաքանչյուր մարդու, ով գալիս ասում էր ախր ժողովուրդ ջան, չէ էլի, գոնե այդքան լավ չի ոնց որ դուք եք ասում։ Հիմա այդ մարդիկ ովքեր որ ինֆորմացիա են տալի պետական մակարդակով, սա հաշվի չեն առնում, սա պարզունակ բան է։ Շատ լավ, բայց այստեղ մի հատ շատ հետաքրքիր ուրիշ հարց կա, որը ես կուզենայի ձեր մեկնաբանությունը լսել։ Հիմա շատ են խոսում նրա մասին, որ պատերազմի ամբողջ ընթացքում մարտական դիրքերում ինչ որ մարդիկ, հրամանատարներ, առանձին էմիսարներ, առանձին ես չգիտեմ կամավորականներ, որ գնացել են, անընդհատ ասում էին, որ ժողովուրդ ջան, մի կռվեք, զինվորներ, սա վաճառված պատերազմ է, սա արդեն կանխորոշված է, ձեզ մսաղացի մեջ են բերել, եկեք նահանջեք։ Դուք ինքներդ ականատես եք եղել այդպիսի քարոզի։ Ես ոչ, բացարձակ դրա հակառակն եմ տեսել, որ անգամ եթե ընկնելու ենք հանուն հայոց հողի, ու վերջ։ Սա էր մեր մեջ թևածում։ Եվ նույնիսկ այսպեսի մեր մեջ այսպես խոսք ենք նշանաբար, ով ընկավ դավաճանա։ Որովհետև մենք խնդիր ունենք իրականացնելու, չկար հանձնված բան։ Մենք գիտենք, որ պիտի կռվենք ու վերջ։ Բայց ես օրինակ շատ ուրախ կլինեմ, որ հիմա մեկին ցույց տան, ումը դրա համար իրանք ձերբակալել են։ Լավ, այսքան տարիներ իմ հաղորդաշարից ձեր հետ ենք բազմաթիվ անգամներ զրուցել։ Անդադ խոսվում է, սա էս գողացավ, էս են գողացավ, հիմա էս նույն ոչի մեջ, սա էս ասեց, սա այնց, եղբայր մեկին դատեք դրա համար։ Մեկին բերեք, ասեք էս մարդը օրինակ կովսականը հանձնել է, օրինակ մադաղեսից զորքը փախել է, որտեվ այս մարդը եկել ասել է տղեկ նահանջեք։ Եվ ես վստահեցնում եմ, եթե ընդ մեկը գար ու զորքին ասել նահանջեք, այդ մակարդակի, ինձ թվում է կարող ինքը չհասցներ այդպես փախներ, որտեվ զորքը իրան հում կուտեր։ Եվ զորքը որ ստանում էր հրաման նահանջի, լացում էր, պարոն Հարությունյան։ Ես եմ տեսել դա, հրամանատարներ եմ տեսել, զինվորներ եմ տեսել, որոնք հողը գրկում լացում էին, որ ինչ ենք նահանջում։ Ես դա տեսել եմ իմ աշխով։ Այնպես որ այդ ամենն եմ համար, չգիտեմ, ցնդաբանության աստիճանի բան է։ Այսինքն փորձենք այսպեսի հետևություն անել եւ փորձենք ամփոփել այդ ամբողջը ըստ ձեր պատկերացման անգամ այն զինատեսակներով եւ այն պատրաստվածությամբ, որ մենք կայինք, եթե չլիներ զինվորական ղեկավարության այս, ասենք, այսպես փնթի ղեկավարումը, մենք չգիտենք դա միտումնավոր է թե չէ, որովհետեւ փաստերով կարելի է խոսել։ Կարծում եք արդյոք, որ հնարավոր է դիմակայել այդ թշնամուն եւ հաղթել կամ գոնե չպարտվել, չզիջել տարածքները, որոնք որ զիջվեցին։ Այստեղ ես իմ կողմից եթե թույլ կտակ իմ կարծիքով մի ասես լրացում անեմ,
Ոչ միայն զինվորական, այլև քաղաքական եւ ավելի շատ քաղաքական, որովհետեւ պատերազմը իրականում ավելի շատ հաղթում է քաղաքական հրամանատարությունը։ Զորքի առաջադրանքները հրամանատարների առաջ դնում է քաղաքական հրամանատարությունը։ Հետևաբար, այո, անգամ այս պայմաններում իհարկե զոհեր, կորուստներ ունենալու ենք, բայց այս վիճակում մենք չենք հայտնվելու, եթե լիներ կազմակերպված պատերազմ։ Եթե օրինակ մենք իմանանք մեր տեղյակ եք, չէ՞ որ օրինակ եղել է դեպքեր, երբ հայ զորքերը, ասենք մի մաս այստեղ, մի մաս այստեղ, չեն իմացել, որ ով է իր դեմականից, իրար են կրակել։ Եվ սա ըստ էության անկազմակերպված, այո, բայց միտումն է, որ անկազմակերպ պատերազմի հետևանքներ։ Ես չէի ուզենա, որ մենք նման բանի մասին խոսենք առանց փաստերի։ Դուք ականատես եք եղել այդպիսի իրավիճակի, թե լսելով եք ասում։ Որ փաստին։ Որ հայկական զորամասերը կրակել են իրար վրա անկազմակերպության հետևանքով։ Այն որ օրինակ մեր կողքին տեղակայված, չասեմ ովքեր են եղել, բայց հայեր են եղել, կրակել են այն ժամանակ, երբ մենք դիվերսիային էինք հետ մղում, կրակել են նաև մեր ուղղությամբ, այո, ես դա ականատես եմ եղել։ Հետո արդեն երկրորդ, երրորդ օրը մենք կապ հաստատեցինք ու հասկացանք, որ այնտեղ տեղակայված են մեզանից ձախ, տեղակայված են մերոնք։ Եվ արդեն հասկանալ էր, որ տղեկ ջան, այս սպեկտրով չենք կրակում։ Եվ վերջ։ Բայց ես կրկնում եմ, իմ անձնական եւ ես սա քաղաքագիտական արդեն ականատեսի աչքից որ համակարգային վերլուծություն եմ անում, ես կարող եմ գրեթե 100% վստահությամբ ասել, որ սա կազմակերպված պարտություն էր եւ կազմակերպված պարտության համար առաջին մեղվորը դա քաղաքական իշխանություններ են եւ ոչ թե զինվորական առաջինը։ Իհարկե, օրինակ ես դրան էլ կողմնակից չեմ, որ ասում ենք, թե, չգիտեմ, բանակը իրականում չի պարտվել, բանակն էլ է պարտվել։ Սա մենք պետք է ընդունենք։ Բանակը պարտվել է, բայց մեղավորը այդ բանակը չի։ Այն մեղավորը քաղաքական հրամանատարությունն է։ Այսինքն ավելի պարզ ասենք այդ միտքն էլ եւ փորձենք ամփոփել։ Եթե բանակը չստանար քաղաքական ուրեմն իշխանությունների կողմից համապատասխան ոչ ճիշտ հրահանգներ, որոնք ինքը կատարել է, եւ ժամանակին էին ճիշտ նշանակումներ, բանակում ճիշտ նշանակումներ, այսինքն բանակի հրամանատարական կազմերում ճիշտ նշանակումներ, այնպիսի զինվորականներ, ովքեր որ պատրաստ էին կռվելու եւ գիտեին զինվորական գործից, կարող եք շարունակել, կարող եմ ես ավարտել ձեր միտքը։ Մենք այս իրավիճակում չենք հայտնվելու։ Չեմ ուզում այսպես կոնկրետանալ շատ, բայց մենք պատերազմի սկզբում ունեինք բանակի այլ հրամանատար, որով վիրավորվեց եւ փոխվեց։ Այդ փոփոխությունը ինչ որ ճակատագրական ազդեցություն ունեցավ, թե դուք կարծում եք, որ հարցը անհատի մեջ չէ։ Հարցը անհատի մեջ չէ միանշանակ։ Բայց իմ համար խիստ կասկածել էր ինչպես պաշտպանական բանակի հրամանատարը, որը գնում էր գաղտնի պայմաններում։ Այդպես հակառակորդ թշնամին, այդպես ճիշտ այն ավտոին, որի մեջ գտնվում էր մեր հրամանատարը, խփեց։ Սա էլ է ինձ համար օրինակ խիստ կասկածելի, որովհետև պաշտպանական բանակի հրամանատարի տեղաշարժը հսկում է ազգային անվտանգություն, առնվազն։ Շատ հնարավոր է, որ պատերազմի ընթացքում միշտ էլ հետախույզներ են լինում, լրտեսներ են լինում եւ հաղորդում են։ Դուք ունեք այդպիսի տվյալներ նաեւ, որոնք Ոչ, որպես ականատես չունեմ։ Ես որպես արդեն վերլուծություն ֆիքսում եմ, որ դա խիստ կասկածել էր եւ պատերազմի բավականին թեժ իրավիճակում էր դա, երբ որ հələ հայոց բանակին ու գոնե հարավում հայոց բանակի դիմադրությունը դեռ ամբողջությամբ կոտրված չէր։ Այսինքն այն թեժ պայերն էին։ Եվ միգուցե հնարավոր լիներ օրինակ այդ ժամանակ վերակազմավորվել եւ հարավում կանգնեցնել, որտեղ հյուսիսը, ինչպես գիտենք, դիմադրեց։ Մինչև վերջ ոչ մի մետր էլ չհաշված Մադաղիսի եւ Թալիշի չհանձնեց։ Իմիջիալոց Թալիշն էլ Մադաղիսն էլ հանձնվեցին փաստորեն առաջին օրերը։ Առաջին օրերին են հանձնվել, որտեղ դա ինքը ստրատեգիական այնպեսի դիրքում էր, որ այդ տիպի պատերազմի պարագայում դա հնարավոր չէր դա պահել։ Եվ ինձ համար պարոնարություն, օրինակ այս մեկի բանը էլ ասեմ եւ եթե ամփոփում եք ամփոփենք։ Ինձ համար օրինակ խիստ անհասկանալի ինչ է նշանակում 25-30-35 հազարանոց բանակի շրջապակման մեջ ընկնելը։ 30,000-անոց բանակը, որ կարա պայի ճակատ։ Եվ չգիտեմ, հա, երբ որ կան կամավորական էլի զորքեր հավաքագրելու հնարավորություն։ Ինչ է նշանակում 30,000-անոց բանակը շրջապակման մեջ։ 30,000-անոց բանակով կարելի է Արցախը ազատագրել։ Պատերազմի ամբողջ ելքը վճռել, այո։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Փաթյան, Հայկ։
Դուք մենք ինձ թվում է շատ կարևոր հաղորդում արեցինք ձեզ հետ, որովհետև մենք մեր քաղաքական հետևությունները եւ ընդհանրապես վերլուծությունները արեցինք իրական փաստերի վրա։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ հետաքրքիր հաղորդման համար եւ կարծում եմ, որ մեր հեռուստադիտողները դա եւս կգնահատեն։ Սիրելի բարեկամներ, սրանով ավարտում ենք մեր հաղորդումը, մաղթում եմ ձեզ ամենայն բարիք եւ մինչեւ նոր հանդիպում։